Հունվարի 22-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հատուկ նշանակության Արատի մարզային վարչությունների եւ ոստիկանության արեստորաբաժանումների ծառայողները Արտաշատ քաղաքում իրականացրին կանխարգելիչ միջոցառում՝ հասարակական կարգի ապահովման, հանցագործությունների նախականխման, կանխման ու խափանման, ինչպես եւ հետախուզվող անձանց հայտնաբերման նպատակով։ Ոստիկանների տեսադաշտում էին հակահասարակական եւ հանցավոր վարքագիծ դրսեւորած անձինք, ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները կոպտորեն խախտած եւ երթևեկության այլ մասնակիցների հանդեպ միտումնավոր անարգալից վերաբերմունք ցուցաբերող վարորդները։ Ոստիկանության ծառայողները նշված անձանց ներկայացրին ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ տարվեցին բացատրական աշխատանքներ։ Նմանօրինակ կանխարգելիչ միջոցառումները լինելու են պարբերական եւ իրականացվելու են հանրապետության ողջ տարածքում։